Մեր բանակը ջարդվեց Նիկոլ Փաշինյանի կողմից 2020-2023 թվականներին մեր գլխին բերած պատերազմների արդյունքում։ Փաշինյանը ձախողեց և դիվանագիտության, և պաշտպանության կազմակերպման գործում։ Նա 100 միլիոնավոր դոլարներով Սու-30SM ինքնաթիռներ էր գնում որպես սելֆիի համար մետաղի լոմ։ Այսօր դադարեցված են զորավարժությունները, ռազմական դոկտրինը չի համապատասխանում արդի պայմաններին, զորամիավորումները համալրված չեն։ Բանակը պետք է կազմակերպվի նոր մոտեցումներով և անցում կատարի նոր ռազմական տեխնոլոգիաների, ներառյալ դրոնային զորքերի ստեղծումը, արհեստական բանականության կիրառումը, լազերային զենքերը և ռազմի դաշտի կառավարման նոր տեխնոլոգիաները։ Սիրելի ժողովուրդ, ինքնապաշտպանության հմտությունները շատ կարևոր են ցանկացած անհատի համար, բայց առավել կարևոր են պետության համար, որը պետք է կարողանա պաշտպանի իր բնակչությանը, իր քաղաքացիներին։ Հետևաբար մեզ պետք է ուժեղ բանակ, որը մենք կվերածնենք։ Այդ նպատակով մենք կներդնենք ունիվերսալ զինվորի ստանդարտը։ Բանակի ամբողջ անձնակազմը առանց բացառության կսովորի իր ստորաբաժանման ներսում փոխադարձ փոխարինելիության, մարտական բժշկության, ինքնօգնության և փոխօգնության հմտությունները։ Մենք կվերականգնենք ակտիվ զորավարժությունները, որոնք դադարեցված են այսօրվա վախվորած իշխանությունների կողմից։ Զինված ուժերի կառավարումը կապակենտրոնացվի։ Սա կտրուկ կբարձրացնի որոշումների կայացման և իրականացման արագությունը։ Կստեղծվեն գիտահետազոտական կենտրոններ նոր զինատեսակների և զինամթերքի արդիականացման համար, զարկ տալով դրոնային և հակադրոնային տեխնոլոգիաներին և դրանց զանգվածային արտադրությանը։ Բարձր տեխնոլոգիական որակավորում ունեցող զինակոչիկները և զինծառայողները կծառայեն իրենց որակավորմանը համապատասխան այդ կենտրոններում և կդառնան կամուրջ բանակի ռազմաարդյունաբերական և բարձր տեխնոլոգիական ձեռնարկությունների համագործակցության համակարգում։ Կվերամշակվեն և կվերաիմաստավորվեն ռազմական դոկտրինն ու ռազմարվեստի դրույթները, համապատասխանեցնելով զինված ուժերի կարողություններին, ստորաբաժանումների համալրվածությանը և ասիմետրիկ գործողությունների մոտեցումներին։ Մենք կունենանք բանակ, որը խաղաղություն կբերի Հայաստանին։ Ես վստահում եմ Հայ ազգային կոնգրեսին և նրա վարչապետի թեկնածու Լևոն Զուրաբյանին։ Ամուր պետություն ունենալու համար ընտրեք համար 10։